Բարև ձեզ։ Ես Խաչիկ Աբաջանն եմ։ Վերջին 7 տարիների ընթացքում վարել եմ երիտասարդների կարողությունների զարգացման ավելի քան 300 դասընթաց, որոնց մասնակցել է ավելի քան 7000 երիտասարդ Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերից։ Այս ամենն ընդամենը 24 տարեկանում։ Երևանի Պետական Համալսարանի Միջազգային Հարաբերություններ ֆակուլտետի ասպիրանտ Խաչիկը միաժամանակ Երևանի Պետական Համալսարանի Մանկավարժության և Զարգացման Կրթության Կենտրոնի մագիստրոս է, բազմաթիվ ծրագրերի հեղինակ ու ընկերների մոտիվացիան։ Սիրում եմ երիտասարդների հետ աշխատել, սիրում եմ ինքնակրթվել ու սիրում եմ ընկերներիս հետ լավ ժամանակ անցկացնել։ Խաչիկն իր կյանքը բաժանում է երկու մասի, մինչ 12 տարեկանը և դրանից հետո, երբ առաջին անգամ սկսեց զբաղվել կամավորությամբ։ Կամավորությունից հետո ինձ մոտ սկսեց շատ ակտիվ դասընթացների, ծրագրերի մասնակցությունը, որից հետո ինչ որ մի փուլից արդեն սկսած, ոչ միայն ես մասնակցում էի, այլև ես ինքս էի նախաձեռնում։ Կամավորության ընթացքում Խաչիկը սկսեց տիրապետել ոչ ֆորմալ կրթության միջոցով անձի զարգացման մի շարք հմտությունների, որոնք չեն սովորեցնում ոչ դպրոցում, ոչ համալսարանում։ Ժամանակի կառավարումը, հաղորդակցման հմտությունները, ներկայանալու հմտություններ, քննադատական մտածողություն եւ այսպես շարունակ։ Շատ չանցած 2014 թվականին ընկերների հետ հիմնեց երիտասարդները հանուն զարգացման հիմնադրամը, որին հաջորդեցին դասընթացները մարզերում։ Իմ առաջին դասընթացը եղավ 2015 թվականին Գավառ քաղաքում, որտեղ մենք վարում էինք անվտանգ համացանց և երեխայի իրավունքների պաշտպանություն թեմայով դասընթացներ դպրոցականների համար ճամբարի շրջանակներում։ Այսօր արդեն 300-ից ավելի դասընթացներ անցկացրած Խաչիկն ակտիվ համալսարանական է, Երևանի Պետական Համալսարանի ուսանողական խորհրդի փոխնախագահն է, բազմաթիվ ուսանողական ծրագրերի հեղինակ։ Երիտասարդներին սովորեցնում ենք ինչպես նախաձեռնել, ինչպես պլանավորել տարբեր համայնքային ծրագրեր, նախաձեռնություններ, հետագայում ինչպես նաև դրանք կազմակերպել և կառավարել, բայց նաև դրանց մեջ մտնում են այսպես ասված փափուկ հմտությունները, soft skill-երը ասվածները, այսինքն այն թեմաները, որոնք երիտասարդների համար կարևոր են, որպեսզի իրենք կարողանան իրենց ներկայացնել, աշխատաշուկայում կարողանան իրենց տեղը գտնել, հարցազրույցին կարողանան պատշաճ ներկայանալ, ինքնակենսագրական, մոտիվացիոն նամակ և այլն և այլն։ Հիմա արդեն մեծ մասամբ ես վարում եմ դասընթացներ, որոնք վերաբերում են արդեն այո ծրագրերի նախագծմանը, կառավարմանը և ոչ ֆորմալ կրթության բլոկին։ Այս ամենի հետ մեկտեղ շարունակում է կրթվել ու մասնակցել բազմաթիվ ծրագրերի արտերկրում։ Ժամեր առաջ է վերադարձել շուրջերկրյա ճանապարհորդությունից, որի ժամանակ եղել է 5 երկրում։ 15-ից ավելի երկրներում արդեն հասցրել եմ լինել, հիմնականում գրեթե բոլորը կրթական ծրագրերի շրջանակներում։ Հերթական ճանապարհորդությունից և երկարատև բացակայությունից հետո Խաչիկին տանը անակնկալ էր սպասվում։ Մայրիկս իմ սենյակի վերևում այսպես փակցրել էր հյուրանոց, սենյակի համար էր գրել, համար 707, որը մեր սիրելի ներկայացման նաև վերնագիրն էր, ու այդպես, երբ որ ես գնում էի տուն, ինձ ընդունում էին որպես այսպես հյուր, մեն ձեր սենյակը պատրաստ է, առավոտյան նախաճաշը կլինի ձեր ուզած ժամի և այլն, այդպես ուրախ էր անցնում բավականին։ Ընդամենը 24-ամյա Խաչիկն իր օրինակով ապացուցում է, որ ցանկության դեպքում կարելի է համատեղել կրթությունը և ինքնակրթությունը, միաժամանակ բաց չթողնել ընկերական հանդիպումներն ու թատրոն այցերը։ Երիտասարդների հետ աշխատանքը երկկողմանի զարգացնում է և իրենց, և ինձ։ Ես խորհուրդ կտամ, որ անպայման ակտիվ կամավորական նախաձեռնությունների սկսեն մասնակցել, առաջինը կարևորը սկսել, որը կդառնա վարակիչ և իրենց, և արդեն մյուս երիտասարդների համար։ Աննա Գարեգինյան, Աշոտ Գասպարյան, Առավոտը Շանթում։Շարունակությունը դիտեք Շանթ Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Շանթի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։